Գյումրեցի նկարիչ Սուսաննա Մկրտչյանի պապի ու տատի խոստացված մատաղը նկարով պատրաստված փազլը մոտ 2 ամսում կտոր-կտոր հավաքվեց ու 3 գրեթե ամբողջացավ։ 15,000 մասից բաղկացած փազլի 1 կտորը վաճառվում էր 1,000 դրամով։ Հավաքված 15 միլիոն դրամով նախաձեռնության հեղինակ Գյումրին առանց տնակների հիմնադրամը նպատակ ունի 2 կամ 3 բնակարան ձեռք բերել ու տրամադրել տնակում բնակվող բազմազավակ սոցիալապես վատ պայմաններում բնակվող ընտանիքների։ Փազլի առաջին գնորդը վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր, վերջին կտորը ևս նա պետք է տեղադրեր սեպտեմբերի 21-ին անկախության տոնակատարության ժամանակ, սակայն Միացյալ Նահանգներ այցի պատճառով չհասցրեց։ Հիմնադրամի տնօրենի պաշտոնակատար Գևոր Գրիգորյանն ասում է, ամեն դեպքում վերջին կտորը դեռ չեմ փակցնում, սպասում եմ, որ վարչապետը հարմար առիթի դեպքում այն անձամբ տեղադրի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հետ վերադառնալու պես կփորձենք կապնվել և կհասկանանք, այս կտորը անձամբ վարչապետը կտնի, այստեղ կմնա նկար այնքան ժամանակ, մինչև փակցվի, ես էդ վստահ եմ, թե ով կփակցնի վարչապետը, թե ինչ-որ մեկին կփոխանձի, որ տեղադրեն, այդ չեմ կարող ասել, իմ ցանկությունն է, որ պարոն վարչապետը փակի։ Նկարը դեռ կմնա քաղաքապետարանի շենքի պատին։ Հիմնադրամում որոշել են այն աճուրտի հանել գումարը կրկին ուղղելով նույն նպատակին։ Նախնական գինն էլ 15 միլիոն դրամ են սահմանել, արդեն գնելու ցանկություն հայտնող կա։ Նկարը առայժմ մնալու է այստեղ, մինչև հասկանանք ինչպես ենք իրականացնելու աճուրտը։ Հիմա անընդհատ քննարկումների մեջ ենք այսօր առավոտից, որ այս միտք կա, որ հանրային հեռուստաընկերությամբ ենք անելու այս նկարը աճուրտի, ցանկացողներ կան արդեն, չգիտենք օնլայն տարբերակով անենք, թե հրավիրենք հեռուստաընկերություն։ Հենց նկարի աճուրտով վաճառքից հետո էլ պարզ կդառնա, թե նախաձեռնության ավարտին տնակում բնակվող քանի ընտանիքի համար բնակարան ձեռք կբերի հիմնադրամը։ Փազլի կտորների ամենամեծ վաճառքը սեպտեմբերի 21-ին է եղել, այդ օրը միայն հավաքվել է ավելի քան 1,300,000 դրամ։ Հիմա մտածում են այս նույն գաղափարը այլ քաղաքներում իրականություն դարձնել։ Այս պրոյեկտը էլ եմ ասում, ընդունվեց, ինքը այսօր առավոտ նորից առաջարկություն ենք ստացել, որ անենք Երևանում, ևս մեկ անգամ պատգամավորներից մեկը շեշտել է, որ քաղաքաշինության կոմիտեն է ցանկանում մեր հետ իրականացնել Երևանում փազլը, չգիտեմ, հլը հստակ կախված է ում հետ կանենք, կախված է խորհրդի նիստի քննարկելու և որոշում կայացնելուց հետո։ Ամենաանսպասելի առաջարկը ստացել են Լոռու մարզպետից։ Ամսի 21-ին Լոռու մարզպետը ևս առաջարկեց, որ մենք խնդրում ենք և պատրաստ ենք, որ մեր մոտ հենց մարզպետարանի կամ քաղաքապետարանի հարակից պատին ևս փազլ անենք ու նվիրաբերենք Գյումրին առանց տնակների հիմնադրամին։ Ճիշտն ասած, այդ մեր համար շատ ուրախալի է, բայց նաև մյուս կողմից, որ նայենք, ևս Լոռու մարզում ունենք տնակային խնդիրներ, բայց իրանք ինքան լավ են տրամադրված, որ ինչ-որ բանով հիմնադրամին օգնեն, և այդ մեր համար ուղղակի հուզիչ է, նաև այդ առաջարկը ու ցանկությունը։ Ընդհանուր առմամբ 8,000-ից ավելի անհատներ ու կազմակերպություններ են մասնակցել նախաձեռնությանը։ Հիմնադրամը հոկտեմբերի 1-ին խորհրդի նիստ կհրավիրի, որի ընթացքում ավելի կհստակեցվեն անելիքները։ Պաշտոնական տվյալներով երկրաշարժից 3 տասնամյակ անց միայն Գյումրիում 2,800 ընտանիք դեռ շարունակում է ապրել ժամանակավոր կացարաններում։